Ռասվելա եղբայր շուշին մնում է ձևեր ասկողության տակ, բայց թող փաստականները կան, ասլա չէ։ Չէ։ Ինչքան մարդ է զոհվել այդ չեից հետո։ Կամ այդ որ մարդկանց խաբում եք, ասում եք 25,000 մարդ է փրկել։ Փրկել են 25,000 մարդ ենք փրկել։ Ես հարց ունեմ, կարող եք 30,000 փրկել 25-ին եք։ Ինչու սկսվեց պատերազմը, ինչու իշխանության հայտարարությունները չհամապատասխանեցին իրականության հետ, ինչու բանը հասավ կապիտուլյացիային ու դրա հետևանքով Արցախի մեծ մասի կորստին եւ Հայաստանի անվտանգային սպառնալիքների բազմապատկմանը։ Ընդդիմադիրներն այս հարցերին պատասխանում էին իշխանության տապալումները մատնանշելով, իսկ իշխանական падգամավորները կրկին համոզում, թե արվել է հնարավորը, այլ ելք չկար։ Խոսում են հայրենիքը պաշտպանելուց, հողերը հանձնելուց, դավաճանությունից, չի եղել ոչ մի հողի հանձնում, չի եղել ոչ մի դավաճանություն, եղել է պատերազմ, պատերազմը տանուլ ենք տվել դրանից բխող հետևանքներով։ Վարչապետը այս ամբիոնից հնչեցրել է հարց. Մենք ունենք ճանապարհ կամ պատերազմելու, կամ հենց հիմա դադարեցնելու պատերազմը։ Բոլորը շատ լավ գիտեք, որն էր պատերազմը այդ պահին դադարեցնելու գինը։ Այնքան ապատեգատություն ասեցիք ձեր ելույթի մեջ, որ վարչապետ եկել ասել, կարող կռիվը կանգնա։ Տեսակ իրականությունը ինչա եղել։ Իրականությունն էս այ ոչ թե ձեր ասածը։ Էս այ ոչ թե ձեր ասածը։ Ու խափելով չի, ոսուտ խոսալով չի։ Ուզում եմ հասկանալ, ընդդիմությունն այս երկրի գլխավոր գերագույն հրամանատարը եղել։ Ընդդիմությունն է որոշել սու առնի սելֆի անելու համար հարյուրավոր միլիոն դոլարներ ծախսի, վերջում սուերը ոչ միտեղ չօգտագործվեն։ Իրապատի վրա 3 հատ գրառում արա, 3-ն էլ սուտ ադուսեկե։ Ընդդիմությունն է դա։ Ինչի մասին եք խոսում։ Խոսում եք հպարտ քաղաքացու մասին, ի՞նչ հպարտություն։ Սաղի ստաբին գետնով։ Խոսում եք տնտեսական հեղափոխության մասին, ի՞նչ տնտեսական հեղափոխություն, դա դոլարի կուրսն է։ Խոսում եք արտաքին ուժեղ քաղաքականության մասին, պրավալ բոլոր ֆրոնտերով։ Ծերից ծեր է, ծերից ծեր։ Եվ այսպես մի քանի ժամ շարունակ առանց արդարացումների, փոխադարձ հանդիմանությունների ու մեղադրանքների պակասի, մինչև իշխանական падգամավորներից մեկի ելույթը վեճի ու հրմշտոցի պատճառ դարձավ։ Ժորտ, 7 ժամ է միստ ագնում։ Խնդրում եմ, հանգը կրկել բորբոքել պեչի։ Կրկել բորբոքել պեչի։ Տիկին Զորաբյան։ Տիկին Զորաբյան, մի կրկեր հրահարեք, խնդրում եմ ձեզ։ Մեր քաղաքացիները սրան արժանի չեն, խնդրում եմ մի հրահարեք կրկեր։ Անվտանգության աշխատակիցներին կանչեք ներս, էլի։ Կանչեք անվտանգության աշխատակիցներին։ Հանգիստ, հանգիստ դալիճում։ Կարեն Հետարի, Սարուխանյան։ Հանգիստ։ Հանգիստ։ Ինձ էս ասում ես։ Խորհրդարանում Լուսավոր Հայաստանի եւ ԲՀԿ-ի նախաձեռնությամբ հրավիրված արտահերթ նիստի օրակարգում ռազմական դրությունը վերացնելու հարցներ։ Լուսավոր Հայաստանը համոզված էր, որ ռազմական դրության համար հիմք ծառայած հանգամանքներն արդեն չկան, ուստի իրավական ռեժիմի չվերացումը միայն վնաս է հասցնելու բոլոր ոլորտներում։ Կառավարությունը կոչ ենք անում հնարավորինս շուտ եւ արագ սեղմ ժամկետներում բերել այն իրավական փաստաթղթերը, որի կարիքը նրանք ունեն միգուցե, և իրենց անգործության պատճառով մենք չշարունակենք երկրում խիստ սահմանափակումները, որոնց կարիքը այլևս չկա։ Նախագիծը բերելուց առաջ գլխավոր շտաբի կամ պաշտպանության նախարարության հետ քննարկել եք այն։ Այն ընթացքում, ինչ այս նախաձեռնությունը շրջանառության մեջ է դրված, որևէ բացասական արձագանք ոչ կառավարության կողմից, ոչ զինված ուժերի կողմից մենք չենք ստացել, ոչ նույնիսկ Իմքայլի խմբակցության կողմից որևէ առաջարկ, որ սա որևէ խնդիրներ կարող է առաջացնել եւ մասամբ մցնենք ուժի մեջ, մասամբ չեղարկենք ռազմական դրությունը, որևէ այդպիսի առաջարկ չենք ստացել։ Իշխանական падգամավորների հիմնավորումը ռազմական դրությունը չվերացնելու հարցում մեկն էր, չնայած պատերազմը վերջացել է, բայց անվտանգային խնդիրները պահպանվում են, որոնց լուծման համար ռազմական դրության պահպանումը դեռ անհրաժեշտ է։ Ռազմական դրության հաստատումը տեղի ունեցել կառավարության որոշումով, եւ կառավարության որոշումը դարձել է իրականություն մեր ռազմական գերատեսչության ցանկությամբ, եւ այսօր էլ ռազմական գերատեսչությունը ինքը պետք է իր այսօրվա իր արժեք դրված խնդիրների շրջանակում ինքը պետք է պահանջ դնի այդ ռեժիմը, պետք է, պետք չի։ Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումն էլ էր անփոփոխ պարտություն կրածու հսկայական կորուստների հասցրած իշխանությունը պետք է հեռանա, եւ որպես դրա առաջին քայլ պետք է համվի ռազմական դրությունը։ Հիմնավորումն էլ թե այդ դեպքում անվտանգային խնդիրներ կառաջանան անհիմն են համարում, միևնույնն է պնդում են Հայաստանի անվտանգությունն այսպես թե այնպես արդեն բազմապատիկ է վտանգված։
Նիկոլ Փաշինյանը հեռանալու է։ Ես վստահ եմ, որ այդ մասին գիտի նաև Նիկոլ Փաշինյանը։ Եվ այդ իր ներկայացրած 6-ամսյա ճանապարհային քարտեզը դա ուղված չէր ոչ մեզ, ոչ հանրությանը, դա ուղված էր ձեզ, որպեսզի դուք հավատաք, որ ինքը դեռևս 6-ամիս ժամկետ ունի։ Հնարավորություն տվեք այդ մարդուն գնալ խաղաղ։ Մի ոգևորվեք, որ ձեր ուզած քրիտիկական մասան չկա փողոցում, վաղը լինելու է։ Պաշտպանության նախարարության կարծիքով ներկայումս առկա մի շարք խնդիրների լուծման համար անհրաժեշտ իրավական հիմքերը պատրաստ չեն։ Ուստի, առանց նշված լուծումները միաժամանակ ընդունելու առաջարկում ենք նախագիծը այս տեսքով ընդունելու ձեռնպահ մնալ։ Ռազմական դրությունը դեռ կպահպանվի։ Խորհրդարանը 36 կողմ 76 դեմ ձայներով մերժել է ռազմական դրությունը չեղարկելու որոշման նախագիծը։ Հայկ Սահակյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։